Ո զորաւոր Տէր ու հզօր Աստուած, հոգուս յուզում է մեծ հարց անկասկած։ Ինչո՞ւ են ոմանք հենց քո անուան տակ ստերով կերակրում մարդկանց բացահայտ։ Ինչո՞ւ են ծռում քո խօսքերը սուր, երբ իրենց շահն է ասպարէզ գալիս։ Հոգով թոյլ մարդուն ծուղակն են գցում, ընդմիշտ շեղելով ճիշտ ճանապարհից։ Ոչխարի տեսքով գայլերի նման յօշոտում են քո հօտը հենց ներսից, կորցնում են վստահութիւնը խօսքերիդ հանդէպ եւ շատ շատերն են ընկնում հաւատից։ Գայթակղում են ու շեղում ճամբից նրանց, ում համար Յիսուսը խաչուեց։ Ու վայ այդ մարդուն, ով կը գայթակղի, Աստծո դատաստանին արժան համարուեց։ Խնդրում ենք, մեր Տէր, հպուիր մեզ հոգով, որ ճանաչենք նրանց իրենց պտուղներից։ Ամէն բարի ծառ բարին է տալիս, չար ծառը կը ճանաչենք չար պտուղներից։ Ով հոգիդ ունի, նա ընդունակ է զանազանելու ճշմարտութիւնը։ Թափիր Սուրբ Հոգիդ մարդկութեան վրայ, որպէսզի գտնենք մեր փրկութիւնը։